Պատերազմը բարտավեցին հենց Վիտալի Բալասանյանների շնորհիվ, ինչ խնդիրը լուծում նրա կուսակցությունը դեմարշներով։ ՀՀ ԱԺ պատվիրակությունը Քաղաքացիական պայմանագրի խմբակցության աջակմամո որ ԱԺ փոխնախագահ Ռուբեն Ռուբինյանի գլխավորությամբ եցնել է Արցախ, Արցախի անկախության հրճակման 30-ամյակի նվիրված համատեղ հատուկ նիստին մասնակցելու եւ սեպտեմբերի 2-ին Արցախի հանրապետության հրճակման օրվա կապակցությամբ։ Արցախի ԱԺ-ում համատեղ նիստը տեղի ունեցել 3 առաջոտյան, նշենք որ ՀՀ պատվիրակության կազմում են աջակմամո որներ բոլոր 3 խմբակցություններից, աշակերտավ է որ Արցախի ախը քարտուղար Վիտալի Բալասանյանին սատարած արթարություն խմբակց ացել համատեղ հաട്ടുկ նիստին։ Առաջին անգամ է որ պատգամավորներին հրավիրում են նիստի առանց խոսքի իրավունքի Արցախի արտարություն խմբակցությունն անընդունելի է համարում մասնակցել խորհրդարանական նման նիստի, որը համաձայն ԱԺ կանոնակարգ օրենքի չի կարող համարվել հաട്ടുկ նիստ, որտեղ չես կարողանալու կո դիռքորոշումը արտահայտել Ստի Արցախի արտարություն խմբակցությունը չի մասնակցելու այս նիստին։ Աստվա ձե նրանց տարածած հայտարարության մեջ։ Խաղաղագետ เลվան Շիրինյանն էլ Վիտալի Բալասանյանի ղեկավարած խմբակցության որոշումը զարմանալի Լասանյան նոве եւ ինչ է անում Ներենանում է այն ինչը ճիերթացնում որովե արտարոց բանչյան տեսնում մեր պատվիրակությունը գնացել է եւ մասնակցել այդ նիստին բայց եսալ ավելի կարևոր եմ համարում մեր արգոս նախարարի հայտարարությունները մոսկվայում եւ վարչապետի հղած շնորավորական ուղերձը առ այն որ արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը սրբազան է դրանից ավելի ինչ պետք է լինի հաշվի առեք որ պատերազմը բաթտվել ենք նույն վիտալի բալասանյանների շնորհիվ ինչն է տարօրինակ առաջին դրատվականի հետ զրույցում ասաց նա Մեր ծրուցակիցը վարչապետի Ար차քի չգնալը ճիշտ որոշում է համարում։ Լավ է արել ինչը պլանավորել էին։ Բողոքի ցույցերանal եւ չստացվեց։ Հայաստանի իշխանություններն ինքնիշխան են որոշումը կայացնում են իրենք ՀՀ իշխանությունը որոշումները կայացնում է իր տեսակետով իր հաշիվներով առանց գողապետության ցուցումների ում դուր չի գալիս կարող է Հայաստանից գնալ եւ այդ հարցը քննարկել այլ վայրերում եւ երեւի պլանավորել են այնտեղ խճճություն նրանց կաստնել եւ հիմա չի տացվում նեղվում են ում դուր չի գալիս թող գնալ Կուրիլյան կղզիներում ցвейцаր կազմակերպ են ուզում են շշանետում անել չստացվեց խայտարակությունը գեներալ գնդապետը նռնակի նման շշանետում է եւ չի կարողանում նպատակային խփել բանազին Լևար Շիրինյանի խոսքերով հայաստանի խնդիրն այժմ երկիրը շատ արագ ներ կառուցելն է բանակը վերակազմակերպելը ինչու են հայ ժողովրդին շեղում վերականգնվելու հնարավորությունից կտրում աշխատանքից այդքան շատ են թողկրվում եւ հաղթային ադրբեջանին բամբասկոտ կնոջ նման ամբողջ օրը սատարյան տարածում ինչի է նման իրեն ցարածը եզրափակեց մեր զրուցակիցը քաղաքագետ Ռոբերտ Ղևոյանի կարծիքով հայտնի է որ Վիտալի Բալասանյանի կուսակցությունը ակնհայտ անդիմադիր դեծված կը ընթունել Արցախի իշխանությունների նկատմամբ որոնք ընտրվել եւ աշխատում են հայաստանում իրականացված հեղապողութից հետո նրանք այդպիսի դեմար որքեն այդ խնդիրները նրանք բացահայտ ցույց տվեցին պատերազմից հետո երբ պարտադրեցին Արցախի օրինական նախարարին հայտարարել որ դուրս է գալու քաղաքականությունից եւ նոր ընտրություններն անցկացվելու առաջին ռատվականի հետ ձերույցում ասաց նա Աздրեվոնյանի Արցախի հայության բախտը береж ոչ ճնաժային իրավիճակը որոշակիորեն հարթեց ու ցայրահը քայլեր իրականացնելու գารից ճեղավ, ինչը սակայն չի բխում Բալասանյանի ցուսակցության շահերից։ Ոստի նրանք հիմա անլուրջ քայլերով փորձում են իրենց դիրքերն ամրապնդել, բայց ես չեմ կարծում թե Արցախում քաղաքական գործընթացների վրա դա լուրջ ազդեցություն կունենա, եզրափակեց նա։ Անդիմություն նոթամիս փուչիկը փչել իսկ մենք ժողովրդի տված ողպատե մանդատով շատ արագ իրենց տրակացնում ենք։ Բակհոյան ՀՀ ԱԺ պատվիրակությունը, ՀՀ ԱԺ փոխնախագահ Ռուբեն Ռուբինյանի գլխավորությամբ երկորիա այցով Արցախում էր Արցախյան անկախության 30-ամյակի միջոցառումներին մասնակցելու նպատակով, ՀՀ քաղաքացիական պայմանագրի ուսակցության падգամավոր Ռուստամ Բաքոյանը ՀՀ-ի հետ զրույցում ընդգծեց, այսի ընթացքում բացի պաշտոնական հանդիպումներից բազմաթիվ հանդիպումներ են ունեցել արցախցիների հետ։ Այցելել են Գանձասար պատตվել քաղաքամար Ստեփանակերտի փողոցներում զրուցել արցախցիների հետ՝ սուրճ խմել։ Արցախցիների ամբողջ ռեսուրսը ացմանը այն ոդքի կանգնեցնելու եւ ուժեղացնելու համար դիտարկմանը համացանցում տեսանյութ է տարածվում որտեղ նշվում է թե արցախցիները քարեր են դնել ԿՓ աջակմամորների ուղությամբ բաքոյանն այդ լուրերը ወរակեց կատարյալ սուտ ստում են ու այդ սուտ տարածողը սրբություն չունեցող մարդ է որը ուզում է սեփ խրել հայաստանի տարբեր շրջանների ժողովուրդների միջև եժանագին եւ ադրբեջանական ցորցողություններով ասած աջակմամորը անդրադառնալով այն տեսանյութին, որտեղ ՀՀ ԱԺ փոխխոսնակ Ռուբեն Ռուբինյանի Արցախի ԱԺ-ի ներկայացուցիչների հետ հանդիպման ընթացքում հնչեցած ելույթից հետո ծափեր չեն հնչում, սակայն դրան հնչում են Հայաստան խմբակցության աջակմամո որ Արմեն Ռուստամյանի եւ Պատիվ ունեմ խմբակցության ղեկավար Արթուր Վանաչյանի ելույթներից հետո նա վստահեցրել ծափահարել են ՀՀ-ի ինդեմատիվ պատգամավորները։ Ծափահարողները կամ այն դերասանները, ովքեր պետք է արագարապ ծապտային, դրանք ՀՀ-ի անդիմության ներկայացուցիչներն են, ովքեր ծափահարում են իրենց թիմակիցների ելույթների ժամանակ։ Բաքոյանի խոսքով Հայաստանի հանրապետության ինդեմությունը 8 ամիս է փուչիկի կփչալ։ Մեր ղեկավարթ այդ փուչիկը հունիսի 20-ին պայթեցրած։ Ու այդ փուչիկից հետո իրենք էլ անելու բան չունեն ղեկավարի տված համաձայն ՀՀ վարչապետ Նիկոլ Փաշինյանը չի айցելել Արցախ հիմալ արցակուրտում է գտնվում որբեսի արցախի 30-ամյակի միջոցառման են չմասնակցի Ռուստամ Բաքոյանը շեշտեց այսպիսի բաներ ասողները են մտածում իրենց երկրի մասին այդ մարդկանց միակ մտածումն քա փող ունենալը եւ լավ համանը կրկին իրենց մոտեցնելն է նրանց միակ մտածումն այն է որ ստեղծեն այնպիսի դաշտ որ երևա թե իրենց այդ ներգացած իրականությունը մենք ունենք անվտանգային խնդիրներ պետք է դրան կայունացնենք նոր խոսենք այդպիսի թեմաների մասին եզրափակեց Ղադալյանն ու Իրամուսինը կռուպնիթալանել են։ Մանվելից բետհար են մենակ տեսնեք ո՞նց են մարդկանցից տներ քលել։ Տարածեք, ամբողջ ազգը պետք է ճանաչի նրանց Իրական դեմքը, բացառիկ մանրամասներ։ Հհհ, այժի աշխատակազմի գործերի կառավարչությունում ուսumnացվել են ՀՀ Աջափդղամար Հերմինե Ղդալյանից առայողական բջջային հեռախոսների 2017 թվականի մայիս ամսվա բարձավճարին առաջ փոխդիները, որի ընթացքում Ղդալյանի համազանությամբ ուսումնասիրվել են նաև հեռախոսազանգերի վերծանումները։ Ուսումնասիրության բարձվել է, որ ՀՀ Աջափդղամար Հերմինե Ղդալյանին հատկացված բջջային հեռախոսահամարի 2017 թվականի մայիսին սպառված ծառայությունների արժեքը կազմել է 1 միլիոն 382.470 ՀՀ դրամ, որից շուրջ 1 միլիոն 170.000 Հհհ դรามը առաջացել է 2017 թվականի մայիսի վերջի 4 օրերին ռոումինգում ինտերնետ ծառայության սպառման հետևանքով Հհհ ԱԺ պատգամավոր ՀՀԿ խվյում Հհհ ԱԺ պատվիրակության ղեկավար Հերմինե Աղդալյանի հետ ձзерքեբերվել համաձայնություն այն մասին որ հատկացված ծառայողական բջջային հերրախոսահամարը փոխանցվում է իրեն ինչն է նշանակում է որ այսուհետ ծախսերը վճարելու է անձամբ սեփական միջոցների հաշվին նշվում է ԱԺ ներկայացած Պարզաբանման մեջ Սիրելի հայրենակիցներ, այսօր սեպտեմբերի 2-ն է։ Արցախի հանրապետության անկախության հրճակման 30-ներորդ տարեդարձը։ Սա յուրահատուկ օր է, որովհետև պատերազմից հետո մենք խնդիր ունենք վերլուծելու մեր անցյալի հաջողությունները, ցախողումները, նաև մեր ընտրած ճանապարհի ճշմարտացիությունը։ Արնوازը 30 տարվա հեռավորությունից դիտարկելով ընտրված ճանապարը միանշանակ մենք պետք է փաստենք որ չկա այլ ընտրանք սա միակ ճշմարիտ ուղին է անկախության ուղին որովհետև այս 30 տարվա զրկանքները կորուստները ամեն ինչ եղել են այս անկախության համար եղել է այս ճանապարի համար Եվ եթե չկա անկախություն, ապա մենք բոլորս կմտածենք, թե իզուր էին բոլոր զրկանքները եւ բոլոր կորուստները։ Սակայն մենք պետք է հասկանանք, որ անկախությունը ինքնորոշումը եւ մեր արժեքների պահպանությունն ու պաշտպանությունը կոնկրետ զրկանքներ, զողողություն